Եվ հիմա ձեզ ուշադիր լսում եմ, ավելի լավ։ Ասեք, ինչ փոփոխություն եք ակնկալում ձեր մասով հավաքում։ Միասին կտեսնենք։ Հանրապետական կուսակցության համար միշտ ընտրազանգված հավաքված հավաքված մարդիկ չգնահատվեցին եւ երբ պետք էր դեմքը փոխել, հենց առաջինը նրանցից ազատվեցին, որոնք կուսակցության հեղինակության վրա բացասաբար են ազդում։ Ժողովուրդ ջան, ինչ եք այդ ձև վատ միշտ ձևակերպում, ազատվում։ Երբ որ մարդիկ աշխատանքից դուրս են գալիս, դա չի նշանակում նրանցից ազատվում են։ Փոխարինվում են մարդիկ եւ նրանց աշխատանքները մենք բոլորս ոգևորված կհետևենք, թող հաջողության հասնեն յուրաքանչյուրը մեր չափ։ Դուք նեղացա՞ք Ուրեմն նեղանալը տղամարդու համար չի։ Ես մի քանի անգամ ձեզ ասել եմ, երբեք այն տղամարդը ձեզանից էլ, եթե ինչ-որ մի տղամարդ կնեղանա, նրան ընդհանրապես չընդունում։ Բոլորը բղավում են։ Առայժմ նենց լավ հանգստանում եմ, թոռնիկիս հետ։ Շատ եք ծանրաբեռնված։ Տանը, այո։ Պարոն Բեգլարյան, Հյուսարամի հետ կապված չարաշահումները տեսնում եմ, որ անորակի Ուրեմն ես հայտարարել եմ մի քանի անգամ եւ վերջերս լսեցի նաեւ նոր նախարարն էլ հայտարարեց, կառավարության կողմից, նախարարության կողմից նորից հայտարարում եմ, երբեք չարաշահումներ Հյուսիս-Հարավում չեն եղել։ Եթե լինեին չարաշահում, ապա կառավարությունը նույն Կորսանին, Կորսանն երկրորդ բառը լավ չեմ հիշում, Կորսան Կորլեանին 7 միլիոն դոլար միայն մենք ենք այդ բյուջե գանձում արել։ Բայց դուք Դրա համար Ուրեմն եթե բա վերահսկում ենք, որ հետ գումար ենք գանձում բյուջե, եթե դուք լավ լսեք, ինչպես միշտ, երկար տարիներ դուք լսողության հետ խնդիրներ ունեք։ Դուք ձեր Անձամբ ձեր մասին է խոսքը, ես ձեր հարցերին պատասխանում եմ։